Բարև ձեզ, պարոն Գևորգյան, շնորհակալություն այս հյուրերին համաձայնելու համար։ Տեղեկություններ կան կամ ավելի շուտ տեսանյութա, որ արդեն ադրբեջանցիները հավաքում են վրանները, բայց դեռ պաշտոնապես ճանապարհը բաց չէ։ Խնդրեմ ձեր դիտակամ ինչի դիմաց, ինչ սպասենք, համեցեք։ Ինչ սպասենք ադրբեջանցիներից, թե ինչ սպասենք Նիկոլից։ Դե ասում ենք, այ երկուստեք համագործակցություն, նրա համար խնդրեմ։ Ճիշտ է ձեզ դիտարկումը, Տիկին Թոմասյան, որ սակայն ինչ տարբերություն։ Այո, իրանք երկուսով իրար հետ աշխատում են համահունչ, որպիսի եւ ստեղծեն մեզ համար էլ ավելի ծանր պայմաններ, որպիսի փորձեն պանիկա տարածեն հայ ժողովրդի մեջ, որ թուրքը շատ ուժեղ է, որովհետեւ իրանց նպատակը նա է, որ մեզ կարողանան թուլացնել, մեզ կրվացնեն մեր բոլոր ռազմավարական դաշնակից, մեր հարևան պետությունների, մեր կողքը կանգնող այսօր բոլորի հետ, մեզ կրվացնեն, հանրայինի առաջինով ուղիղ քարոշություն են անում կոնկրետ հակառուսական քարոզները։ Գիտեք, երբ որ ԵՄ-ի դիտորդական խումբը այդ երկու ամսով որ եկել էր, խնդիրները լուծվել էր, երկու ամսվա ընթացքում քանի սադրանք էիք դուք տեսել, որ արել էր Ադրբեջանը, և որտեղ դուք տեսաք այդ դիտորդական խմբի բարձրաձայնած խնդիրները, որտեղ դուք տեսաք, որ ինքը կարողանա լրացնի ադրբեջանցիներին և թուրքերին, և երբ որ Արցախի ժողովուրդը պայքարում է իր լինելության համար, պայքարում է իր ինքնորոշման իրավունքը պահելու համար, այդ դիտորդական միջազգային ԵՄ-ի խումբը թողնում գնում է, ասում է, կոպիտ ասած, մենք անելիք չունենք, հա։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, Նիկոլում հետ ուսուսի ուզում աշխատում, մենք մեր երկրի տերերը, ասում ենք, մենք էլ ուսուսի տված իրար հետ ենք բոլորս, որ չենք թողելու է սրանք, որ կարողանան վերջնական կործանեն։ Հա, շատ բան կարողացան անեն։ Հա, իրանք մեր երկիրը բերեցին, հասցրեցին ոչնչացման եզրագծին։ Այո, մեզ կարողացան պառակտեն, բայց մենք հայ ենք։ Հա, մենք պետք է ընդունենք մեր սխալները ու դրանով հանդերձ հասկանանք, որ մենք պառակտվել ենք, ու մենք կարող ենք չպառակտվենք, դառնանք միասնական։ Այ հենց երբ որ դառնում ենք միասնական, թուրքն էլ է փախնում, դա ցույց է տվել մեր պատմությունը, ու բոլորը, ովքեր հիմա լսում եք, շատ լավ դա հասկանում եք, որ տենց է, որովհետև դա մեր 100 տարի առաջվա պատմությունը չի, որ մեր պապերի ժամանակ է եղել, մենք չենք տեսել, մենք պատմությունով գիտենք։ Եվ պատմությունով գիտենք, և մենք մեր կյանքով գիտենք մեր պայքարների ժամանակ ոնց էր ազերին փախնում։ Գիտեք, այսօր ինչ կատարվում է Արցախում, դրա ուղիղ պատասխանատուն այսօրվա մեր իշխանությունը զավթացներն են, ուղիղ Նիկոլը։ Նիկոլը ամբողջ իր քաղաքական այս գործընթացների ժամանակ փորձում է բոլորին համոզի, հանրությանը համոզի, որ ստեղ ապրել են այսքան թուրքեր, ոնց է դա հայկական, ընդեղ ապրել են այսքան, ժողովուրդ ջան, քո երկրի ղեկավարը քեզ է բարձրացնում, այս շինց ու պետություն Ադրբեջան կոչվածը, որը հյուսիսային Պարսկաստանի, գիտեք, ատրպետականի Ադրբեջաններ ատեղից գողացած անունով նույնիսկ, հա, չունենալով պատմություն, իրանք ստեղծում են իրանց համար պատմություն, ներկայացնում են ամբողջ աշխարհին, ու իրանք ցույց են տալիս մի մեծ ցիվիլիզացիա, մի մեծ պատմություն, մի ես իմ հազարամյակներով, ես իմ ովքեր ինչեր, չոր, մենք մեր պատմությունը չգիտենք,
մենք ինչի ենք, մենք սենց ձեն չենք հանում։ Այդ ըտեղի ղեկավարը խոսում է իր ազգնա բարձրացնում, մեր Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնը զբաղեցրածը, նրանց գովքն է անում, մեր մասին չի խոսում, հիմա ստեղ ձեզ համար սաղիտ համար ակնհայտ չի ես ովը։ Ոնց կարող է քո երկրի ղեկավարը ես փորձի թուլացնել ու պառակտել։ Նույն կերպ, հիշեք, խնդրում եմ, այո, մենք բոլորս ուզում ենք խաղաղության հասնել, բայց խաղաղություն կարող է լինի մենակ այն ժամանակ, երբ որ հաղթանակը լինելու է մերը, որ այս տարածաշրջանում ոչ թե թուրքն է երկու ոտերով գալու կանգնի ու ամուր, այս տարածաշրջանում դիկտավայցանի բոլոր տեսակ թելադրի մեր նիստու կացը, որտեղ ցեղասպանը չի կարող խաղաղություն բերի, դա աքսիոմա է։ Իսկ մենք կարող ենք այդ խաղաղությունը բերենք, որտև երբ որ մենք ենք լինում տարածաշրջանում ուժեղ ու ասող, մենք կարող ենք, հայ քրիստոնյան կարող է, բայց ոչ ցեղասպան թուրքը, առավել ևս իր ինչ-որ անհասկանալի բարեկամ Ադրբեջանը։ Իսկ այն ինչ-որ իրանք հիմա անում են, իրանք դրանով ցույց են տալի, իրանց նպատակը հրահրելն է, իրանց նպատակը Նիկոլի հետ միասին աշխատել, որպիսի տարածաշրջանից ռուսական խաղապազորքերը հանեն, դուք բոլորը մտածում եք, որ, գիտեք, ես փառք ասում, հա, բոլորը լավ գիտեք, թե իմ պետական անմետությունը, թե իմ ազգա, իմ երկիրը սիրել է, ես ոչ մեկի կողմը չեմ, ես իմ երկրի կողմն եմ, իմ ազգի կողմն եմ, բայց դուք ո՞նց եք կարծում, ուրեմն ռուսը ուզենար մեզ համար խնդիր սարքել, վաղուց չէր սարքել, ամբողջ մեր բոլոր ռիճակները իրանց ձեռքն է, գազից սկսած, մնացածով վերջացած։ Ու ո՞նց է կարծում, որ այդ խաղապահ զորքերը, որ գնան, որի գործում այսօր ադրբեջանցիները թուրքերով միասին, սրանց հետ միասին փորձում են ամեն ինչ անել, որպեսզի ռուս խաղապահները թողեն գնան, դուք ո՞նց է կարծում։ Ինչ ա լինելու հետո, բայց մենց պետք չէ ոչ ռուս խաղապահներից բան պահանջենք, ոչ մյուսներից, մենք ինքներս պետք է անենք, մեր տեղը ոչ ռուսն ա կռվելու, մեր տեղը ոչ ռուսն ա հարցերը լուծելու, իսկ ուժեղի հետ բոլորը նստում են կլոր սեղան, ուժը ծնում ա իրավունք, ուժը պետք ա լինի մեր միասնական, որպեսզի մենք կարողանանք մի օրվա ընթացքում սրանցել, անենք զարթած իրանց աթոռներից, մաքրենք իրանց ընդերից ու հավատացեք։ Ես դա շատ անգամ եմ ասել, նորից եմ կրկնում։ Հենց սրանք չլինեն, թուրքը կանգնելու է ու շվարած մնալու է ասել, ես ինչ եղավ, որտև թուրքի կանաչ լույս վառողները սրանք են, թուրքին պաձեշկա տվողները սրանք են, թուրքը մենակ չի կարող ոչ մի գործ անի, մե ի վնաս մեզ, թուրքը գործ անում այսօրվա իրա դաշնակիցների հետ, իսկ իրա դաշնակիցները այսօրվա մեր իշխանությունը զավթացներն են, հանձինս Նիկոլը և մնացած իր ամբողջ թմի, ու դա բոլորը տեսնում ենք, եթե մենք ուզենք, որ Նիկոլը մեզ չկարողանա շնորավորի նոր տարին, մարդով որ գողացավ մեզանից մեր կյանքը, գողացավ մեր ժպիտը, գողացավ մեր ուրախությունը, գողացավ մեր բոլորից, բոլոր հայերի, ամբողջ աշխարհով սփռված, անկախ քաղաքական հայացքներից, այդ մարդը, այսինքն մարդ ասել էլ հնարավոր չի, գողացավ ամբողջը, ու այդ գողացողին, եթե դուք չեք ուզում, որ այդ իրա արունոտ ձերքերով, ու այդ իրա կեղծ բերանով, որ ինքը բացում է ու միշտ ինքը ստում է, որ պահին ինքը իրա բերանը բացում է, ստում է, ու ինքը ինչ ասում է հակա ազգային ու հակա հայա, ինքը մեզ հակառակն է, եթե չեք ուզում, որ ինքը
կեղծ շնորհավորի, մենք ունենք դեռ ժամանակ ժողովուրդ։ Ու ադրբեջանցիները իրենց գորշ գայլերով, իբր թե բնապահպաններն են, ոչ մեկ չի կարողանալու այլևս հենց իրան վստահ ու լավ զգա։ Իհարկե, իրենք պատրաստվելու են պատերազմի և իրենք հիմա պատրաստվում են, և դա հրահրումներ է, ու հստակ ցույց են տալիս իրենց ագրեսիվ տրամադրվածությունը, և նրանք այսօր իրենց աստղային ժամանակն է, իրենք ամեն ինչ փորձելու են անել։ Հավատացեք ժողովուրդ, մեր փրկությունը մեր ձեռքերում է, ոչ մեկ մեզ համար չի կռվելու, ոչ մեկ մեզ համար հարց չի լուծելու, մի սպասեք, որ ինչ-որ մի պետության ղեկավար կամ մի պետության քաղաքական ուժեր կամ մի ուրիշ պետության ժողովուրդը կլինի, ռազմավարական կլինի, ով մեր տեղը հարցերը կլուծի, հետո կասի դե վերցրեք նորից, պուպուշ պուպուշ պահեք, ու մենք էլ մեզ լավ կզգանք, տենց չի լինում։ Դու քո հարցը ինքդ չլուծեցիր, դու չես ունենա երբեք այդ հեղինակությունը, արժանապատվությունն ու հարգանքը։ Կգտնես քո մեջ այդ ուժը, ուրեմն կունենաս լավ ընկերներ, նույնիսկ նրանց, ում որ այսօր մենք ասում ենք այդ Եվրոմիության հետ կապված, այդ դիտորդական խմբերի հետ, արևմուտքի հետ կապված, հավատացեք, որտեղ կտեսնեն մեր ուժը, հենց կտեսնեն մեր միասնականությունը, մեր ուժը, որ մենք հեռացնում ենք իշխանությունից, իշխանական աթոռներից, իշխանությունը զավթած մեր ներսի թշնամիներին, որոնք կործանեցին մեր պետականությունը, մեր երկիրը, ու բաժանեցին մեր ժողովրդին, ու թուլացնում են մեզ ամեն օր, ամեն վարկյան, բայց իրենք չեն կարող թուլացնել, որովհետև մենք հայ ենք, մենք ուժեղ ենք, մեր գենետիկայով ուժեղ ենք, մեր արմատներով ուժեղ ենք, մեր մարտական ոգով ուժեղ ենք, դրանք չեն էլ կարող հասկանան ինչ ու մարտական ոգին։ Հենց կտեսնեմ, որ մենք միացնական ամրանալով հանդերձ մեր թշնամիներին, ովքեր ուզում են մեզ ոչնչացնեն, խաղաղության պայմանագրի, չակերտավոր խաղաղության պայմանագրի տակ, դրա ներքո, պայմանագրի կնքման ներքո, որտեղ խաղաղության ձգտող ազերին չի գործում ես ինչ-որ հիմա տեղի ունենում, չի կարող նման քայլերի գնալ, և այդ թվում թուրքը, և բոլոր նրանք, ովքեր ասում են, այո, մենք աջակցել ենք 44 օրը պատերազմի ժամանակ Ադրբեջանին, որպիսի ինքը ցեղասպանի հայերին, չկան տենց պետություններ, ովքեր կարող են մեզ օգնեն այս տարածաշրջանում խաղաղություն, բայց հենց կտեսնեն մեր ուժը, որ մենք կարողանում ենք և ադրբեջանցու յաթաղանը, թուրքի յաթաղանը ձեռից վերցնելու շպրտել են կողմ, դրանք էլ են գալու մեր կողքը, ասեն, «Էս ինչ լավն է, էս ինչ ուժեղ է»։ Բա ո՞նց անենք մենք էլ ձեր կողքին լինենք, մենք էլ ձեզ հետ գործ ունենանք, ի՞նչ է ձեզ հարկավոր, ո՞նց անենք, որ դուք լավ լինեք։ Միայն այդ ժամանակա մեր երկիրը կարող ոտիկանել, ուժը ծնում է իրավունք, խնդրում եմ հիշեք, իսկ Արցախը եղել է կա ու կլինի Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի պաշտպանությունը, դարպասը, անվտանգության դարպասը, եթե քո անվտանգության դարպասը ընկավ, դու էլ անվտանգություն չունես, իսկ այսօր թուրքը մեր սուվերեն տարածքում ա, արդեն։ Դրա համար ինչ գործում քայլերը պետք է պարոն Գևորգյան, անհրաժեշտ է, որպեսզի ինչպես դուք ասացիք, նոր տարին կերտ շնորհավորանքով, այսօր առավոտյան կոնֆերանս կար, շատ լավ կազմակերպված, հայլանդրանքային նախաձեռնության խմբի կողմից, և այնտեղ մեր գործընկերներից մեկի, Թևան Պողոսյանի կողմից հնչեց առաջարկ, որը ես նույնպես միացա դրան ձևակերպելով որպես կոչ,
կապ չունի, որ միջազգային կառույցներում աշխատում եք ժողովուրդ։ Նայեք, այսօր, երեք, վաղը, շարունակաբար լինելու են տարբեր ակցիաներ։ Մի օր շուտ, մի օր ուշ, երեք չառաջոր։ Մի թույլ տվեք ձեզ, որ ձեզ այդ խապկանքներով նույնպես հեռացրած լինեն քաղաքական պայքարից։ Պայքարից, որտեվ սա պայքարը հանուն լինելույթյան։ Մի մտածեք, թե քաղաքականություն չէլ կարող լինի։ Դրա մասին էլ եմ այսօր խոսել, չեմ ուզում ստեղ կրկնվեմ։ Բայց ուզում եմ այդ կոչը հնչեցնեմ։ Նայեք, երբ որ դուք աշխատում եք ինչ-որ մի միջազգային կառույցում, որ այդ միջազգային կառույցը ունի իր հետաքրքրությունը, իր ազգային շահը, ինչի համար ինքը ստեղ է։ Հիմա երբ որ դու ոնց որ հայ, լինելով իր մոտ աշխատող, մասնագետ, բայց դուրս ես գալիս քո ազգային շահի պայքարի համար, այդ նույնիսկ ձեր այդ ղեկավարները ձեզ որպես անձեր հարգում են, ասում ես լավ, ես քո մոտ եմ աշխատում, բայց հարգելիներս, ես իմ հարգելի ղեկավար, ես պետք է գնամ, սա իմ ազգի, իմ երկրի համար է։ Դուրս արի այդ շենքի դիմացը, չգիտեմ, այնտեղ ՄԱԿ-ի գրասենյակն է, այնտեղ տարբեր դեսպանատներն են, դուք այնտեղ աշխատում եք, դուք հայերով, դուք ձեր անձնական, ձեր անձնական պայքարը պետք է ցույց տաք։ Մի միացեք սրան կամ նրան, բարակտված եք, չեք հավատում, ընթացքում ինքներդ կզգաք որտեղ։ Կարևորը, որ դուք դուրս գաք ձեր պայքարը տանեք ու հավատացեք, ձեր ղեկավարները ձեզ ավելի կհարգեն, իսկ դուք հարգանք չեք վայելում, ձեզ օգտագործում են որպես մասնագետներ, ձեզանից քաղում են, գողանում են այդ գիտելիքները, քաղում են, ձեր աշխատուժը օգտագործում են մի քանի կոպեկների դիմաց, բայց ձեզ կհարգեն, ու դուք շատ ավելի լավ կլինեք, երբ որ դուք դուրս կգաք ձեր ազգային պայքարի համար, ձեր պայքարի, ձեր պետական շահի համար, որտև հիմա ոչնչանում է, ոչնչացման է դրված, վաճառքի է դրված, ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությունը, Արցախը, հայ մարդը, հայ ժողովուրդը, մեր անկախությունը, մեր լինելույթը, մեր ամեն ինչը։ Ու եթե դուք չեք դուրս գալիս, որտեվ ստեղ էս քաղաքական գործիչն է, այնտեղ էս է, սրա մասին էս մի բանն են ասում, հավատամ թե չհավատամ, այ մարդը ես հանգիստ խելոք իմ գործին ասեմ, չեք ունենա հարգանք, չեք ունենա պատի։ Նույնիսկ ձեր զավակները ձեզ չեն հարգելու, ասելու են, անցնելու է մի քանի տարի, ասելու են, էս ժամանակ դու ինչ էիր անում, ասելու եք աշխատում էի այն մի եվրոպացու մոտ, ասելու է որ եվրոպացին, որ նույնպես աջակցում էր Թուրքին, կամ այդ եվրոպացու ղեկավարներն էին աջակցում, կամ այդ եվրոպացու պետություններ աջակցում, կապ չունի այդ եվրոպացին անմիջական ինչա խոսել, ինքը իր ազգային, իր պետական շահից ելնելով եկել է իր կազմակերպություններով, պետական ծրագրերով գործ են անում։ Պամամ ջան կամ պապ ջան, քո պետական շահն էլ, քո ազգային շահն էլ իմ վաղվա անվտանգությունն էր, այսօրվա իմ անվտանգությունն էր, որ դու երեք պտի պահեր, ինչ էիր անում այդ 2-3-400-500 դոլարով էր փորձում իմ անվտանգությունը պահել, բայց իմ արժանապատվությունը, բայց ոնց պետք է ամբողջ աշխարհով մեկ հպարտորեն ասեմ, ես հազարամյա պատմություն ունեցող հայ եմ, թե ուզում ես ազգանունս է փոխեմ, ազգային պատկանելությունս է փոխեմ, ժողովուրդ, այս հարցերի պատասխանների առաջ կանգնելու եք բոլորդ, եթե թույլ եք տալի, որ դուք պարակտված վիճակով մնաք։ Կոչս հետևյալն է, այս օրերը ինչ հիմա պայքարներ տեղի է ունենում, որտեղ ով կա, նույնիսկ արդեն այնքան շատ են թիվն ու քանակն ես կորցնում, տարբեր համախմբումներ, տարբեր քաղաքական անհատներ, ուժեր, ոչ մեկ չեն անում, դուք դուրս եկեք, ձեր այդ թմով դուրս եկեք փողոցում, կանգնեք շենքի դիմացը, ասեք, մենք դեմ ենք նրան ինչ տեղի է ունենում հիմա Արցախում, մենք դեմ ենք ինչ որ տեղի է ունենում Ջերմուկում, մենք դեմ ենք ինչ տեղի է ունենում Ղապանում, Սյունիքում, դուրս եկեք, կես ժամ, մի ժամ դուրս եկեք, ձեր ակցիան արեք, դուք տեսեք ոնց է ամեն ինչ փոխվում, մի թողեք դա, այս մարդու կամ այն մարդու կամ այս քաղաքական գործչի կամ այն քաղաքական գործչի ուսերին ու դրանով միասին էլ վարքաբեկելով, մի խոսքով, պայքարեք,
պայքարեք ու կտեսնեք հենց պայքարի ժամանակ, այ հենց այդ ժամանակ կծանվի հենց այն առաջնորդը, ում որ դուք բոլորդ ուզում եք տեսնեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։